Schau mal, Leute. Könnt ihr mit dem Arsch auf den Schein abholen? Մի հոգի ավել արտնացած հայը կարա փրկության օղակ դառնա։ Խնդրում եմ, այս ակցիան մի տապալեք։ Ընկեր, մենք հայ ենք։ Այս ակցիան ուղղվածա բացառապես դեմ։ Ես հարց եմ տալի, դուք պատասխան եք տալու։ Ես պատասխանում եմ։ Ինչ, մահացողի համար։ Այն որտեղ 10 տարեկան երեխայա զոհվում։ Դուք գիտեք։ Գիտեք դուք։ Գիտեք։ Չեմ տաշում, ճանապարհ եմ ազատում, մեկի ես գո։ Սա թուրքերի դեմ է արվում։ Ճանապարհ ազատում։ Բոլորը հայրենի ազգտես։ Այսօր 17:00-ին հավաքվում ենք հանրապետության հրապարակում։ Պահանջում, բայց ես փորձում եմ Ավարտեցեք։